Ավարեպցես Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով Արեմադյան Հայաստանի դերսի մի հայր այցելած են Երևան Արցախի մեջ հրաթաթարի խախտումներ չեն արձանագրված Մագի մարդու իրավունքներու խորհրդի մեջ ընդունված է Հայաստանի կողմի առաջադրված ցեղասպանության կանխարգելում փանացևը Ջավախքի բարալետ գյուղի ակումբը շուտով կվերանորոգեն Հայաստանի մեջ հավադարմակրված Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի անդամ պետություններ ու ռազմական գծորդներ այցելած են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ավիաբազա։ Արևմտյան Հայաստանի Սղերտի մեջ ցանկվածային քերեզմանի վրա վիլա կգարուցվի։ Լեռնագնացները չեն հաջողած հաղթահարել Արարատները։ Վարարվեստ Արևմտյան Հայաստանի մեջ։ Արևմտյան Հայաստանի Երևանյան ներկայացուցչության մեջ հյուրընկալված են Արևմտյան Հայաստանի դերսիմ նահանգային ժամանացխումբ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Հյուրերու մեջ կար նաև դերսիմ հայ հարթակի դերսիմի ներկայացուցիչ Ասադուր Բալգսը։ Հյուրերուն ընդունեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Սեդա Մելիքյանը։ Հանդիպան ընթացքին քննարկած են շարք մը կարևոր հարցեր, որոնք ուղված եղած են Արևմտյան Հայաստանի քաղաքացիներու գործունեության ակտիվացման, ինչպես Հայաստանի նույնպես դերսիմի մեջ։ Փոխհամակորձակցության պայմանավորվեցան մշակույթի ոլորտը ավելի սերդացնելու գաբեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներուն միջև։ Արցախի 300-րդ օկուպացված ադրբեջանական բանակի գոմե, բայց սկսվի որ վերջին մեկ օրվա ընթացքին Արցախի մեջ ռուսական խաղաղաբազորախումբի պատասխանատվության կոդին հրաթաթարի խախտումներ չեն արձանագրված։ Այս մասին հայտնաձե Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարությունը։ Ռուս խաղաղաբահները հրաթաթարի ռեժիմի պահպանման շուրջ օրյա դիդարկում կատարած են 27 դիդագետի մեջ եւ վերահսկած են իրավիճակը։ Ռուսական խաղաղաբազորախումբի պատասխանատվության կոդին խախտումներ չեն արձանագրված սկսվի հաղորդակցության մեջ։ Մարտի 31-ին Մագի մարդու իրավունքներու խորհրդի 49-րդ նստաշրջանի ընթացքին կոնսենսուսով ընդունվեցավ Հայաստանի կողմի առաջադրված ցեղասպանության կանխարգելում փանացևը։ Այս մասին հայտնած են Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարութենեն։ Փանացևը, որ ավանդապար ներկայացված է Հայաստանի կողմը, նախանշած է այն քայլերը, որոնք պետք է միասնականորեն իրականացվին Մագի անդամ երկիրներու կողմէ ցեղասպանության արհավիրքը կանխելու, անոր ճանաչման, արդարության վերականգնելուն, փոխհատուցելուն, մեղավորներուն պատժելու եւ հաշվետվողականություն ապահովելու ուղղությամբ։ Պանացևը կներկայացնի այն խնդիրները, ինչպիսին են հակամարտության վտանգներու քննահատման եւ անոնք արգիրելու քայլեր ձեռնարկելուն։ Ախալքալակի մունիցիպալիտետի Բարալետ գյուղին մեջ երկար դարիներ անմխիթար վիճակի մեջ գտնվող ակումբի վերականգնման համար դենթեր հայտարարված է 80,000 լարի չափով։ Այն կառուցված է անցյալ տարի 60-ական թվականներուն։ Ակումբի շենքը անբարենպաստ վիճակի մեջ է, թեև գյուղացիները թեր գոգ տվին։ Սակայն այս տարի որոշված է ակումբը վերանորոգել Ախալքալակի մունիցիպալիտետի մեծ գյուղերեն մեկի մեջ։ Առաջարկներու ընդունելությունը ավարտված է մարտի 28-ին։ Մրցույթային աջուրդին մասնակցած է միայն մեկ մասնակից՝ Վարդ Մգոյանը։ Աշխատանքները պետք է սկսին եղանակային պայմանները փարելավել է 60 օր ետք։ Հայաստանի Հանրապետության մեջ հավադարմակրված Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի անդամ պետություններու ռազմական գծորդներ այցելած են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Ն ավիաբազա։ Ավիաբազայի հրամանատար ավիացիայի քնթապետ Սամվել Ցավատյանը օդար երկրյա հյուրերուն ծանոթացուցած է զորամասի արորյա կորձունեության եւ պատասխանած է անոնց հետաքրքրող հարցերուն։ Այնուհետև ռազմական գծորդները շրջայց կատարած են զորամասի տարածքին մեջ, ծանոթացած են ավիացիոն սպառազինության եւ ռազմական տեխնիկային։ Հյուրերու համար մեծ հետաքրքրություն ներկայացուցած է Սու-30 ՍՄ ինքնաթիռները։ Ռազմական գծորդները նշած են, որ այս արդյունքին իրենք կրկին համոզված են, որ բոլոր 430 ՍՄ ինքնաթիռները դեղում են, եւ որ ադրբեջանական եւ թուրքական մամուլի մեջ շրջանառվող այն դեղեցությունները, թիանոն կմասնակցին Ուկրաինայի մեջ ընթացող ռազմական գործողություններուն, չեն համապատասխանի իրականության։ Մսակորզների ցոր գոչված վայրը գտնվի Արևմտյան Հայաստանի Աղերտ քաղաքի Գետրոնին մոտ եւ ըստ մարդու իրավունքներու ասոցիացիայի դվյալներու գսպաղեցնե 405 թե գարդարած։ Այն հայտնի է որպես վայր, որտեղ թաղված են 1915 թվականին ցեղասպանության ժամանակ սպաննված բազմաթիվ հայեր։ Միաժամանակ այստեղ զանգվածաբար թաղված են չփացահայտված սպանություններ անվանդակ պետական սպանություններու զոհ դարձած մարդիկ։ Ըստ որոշ տվյալներու, այստեղ կգտնվին առնվազն 30 քրդերու մասունքներ։ Առաջին անգամ 1989 թվականին հորատման աշխատանքի արդյունքին հայտնաբերված են 8 մարդու մասունքներ։ Գուսակալության հրամանով նույն օր աշխատանքը դադարեցված է եւ անգեյետ բացարձակ աշխատանք չկատարված։ Ժամանակի ընթացքին ծորին մեջը սկսած են շինարարական աշխատանքները։
Աղբանոցի վերածված դարածքին մեջ նախ կառուցվեցան ճանապարհներ, Ետքը Հարսանյաց ցրահի թույլտվություն ունեցավ եւ Ետքը կառուցվեցավ Ոստիկանության ակադեմիա։ Իսկ այժմ այն տարածքին մեջ, որտեղ թաղված են հարյուրավոր քրդեր եւ հազարավոր հայեր, շենքեր եւ վիլաներ պիտի կառուցվի։ Հումը լեռնագնացներ, ովքեր մեկ շաբթվա ընթացքին երկու անգամ փորձած են բարձրանալ Արարատ լեռի քաղաքը, եղանակային անփարենպաստ պայմաններու պատճառով չեն հաջողած հասնել քաղաքին։ Ալբինիզմի եւ լեռնագնացության միջազգային ֆեդերացիայի գոմե ընդունված օրացույցի համաձայն ծմերային ժայռամակլցման համար նախատեսված է թեկտեմբերի 21-ին մարտի 21-ը ժամանակահատվածը։ Արարատ լեռը բարձրանալու նպատակով արեմտյան Հայաստանեն 5 լեռնագնացներ եկած են Թող ու Բայազետ Քավար։ Խումբը սկսած է առաջին վերելքը 5137 մետր բարձրության հասնելու նպատակով, սակայն հաղթահարել չի հաջողված։ Հաջորդ օրը գրգինը սկսած են հաղթահարել բարձունքը եւ չնայած արած ցույնի եւ ցույնապուկին հասած են մինչեւ 4150 մետր բարձրության։ Քաղաքին հասնելու համար մնացած էր ընդամենը 887 մետր, սակայն խումբի անդամները չեն կարողացած արած շարժիլ արած ցույնի եպուկի պատճառով եւ ստիպված վերաթարցած են։ Նշենք, որ Հայաստանի եւ Արևմտյան Հայաստանի հավերժությունը խորհրդանշող Արարատները միշտ անկանխատեսելի եղած է իր գլիմայական պայմաններու պատճառով եւ անոր բարձրությունը հաղթահարել իսկապես մեծ կամք եւ ուժ կբահանչէ։ Արևմտյան Հայաստանի հարուստ մշակույթին մեջ իր հաստատուն դեղը սպաղեցնող համահայկական Քոչարի բարը ստեղծված է խոր հնաթարեն։ Քոչարի բարեր կբահբանված է նախաթարի հայ հասարակության միասնականության հետքերը։ Քոչարին հաղթական բար է։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Տեսարվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։